Բարև ձեզ իմ հարգելի հետևորդներ, ես այսօր մի շատ նախ սկզբից մի փոքր թեմայի մասին խոսեմ, հետո կանցնենք օնլայն կանխատեսումների, ուրեմն այն մարդիկ, ովքեր իմ ծիսակատարությունները, որոնք ես YouTube-յան էջում ցույց եմ տալիս, տեղադրում եմ, որ մարդիկ այդ ռիտուալները, ովքեր որ գումար չունեն, այդ ծեսերը կատարեն, որպեսզի դժվար իրավիճակներից դուրս գան, ես զգուշացրել էի, ովքեր որ ֆինանսային, դաշտը բլոկ չի, արդեն մաքրման եկել է ինձ մոտ, աշխատել եմ նրա հետ, նրանք կարող են անել։ Հիմա ես կուզեի, խնդրեի, այն մարդիկ, ովքեր իմ հետևորդներից կատարել են իմ տեղադրած ծեսերից մի քանիսը, ես խնդրում եմ, որ դուք կատարելուց հետո, նաև ես ունեի, եթե ինչքան հիշում եմ, մի քանի այդպիսի ծեսեր իմ թե Facebook-յան էջում, թե TikTok-յան էջում, ովքեր որ կատարել են, եղել է արդյունքներ, ես կխնդրեի, որ իմ YouTube-յան էջում դուք մեկնաբանություններ թողեք, թե ինչպիսի շարժ կա, կատարվել է, ինչպես է կատարվել, որովհետև շատ հետաքրքիր է, նաև կապված գրադնիկի հետ բանկերի, որ ես այդ ռիտուալային աշխատանքը դրել էի, դա կապված ֆինանսի հետ է, որպեսզի ձգեք ձեր կողմ ֆինանսը, ֆինանսային պատոկը, ես իմ հետևորդներ ջան դիմում եմ ձեզ, որպեսզի դուք ինձ տեղեկացնեք արդյունքները, որովհետև դա շատ կարևոր է ինձ համար։ Կան մարդիկ կարող են անել, որ չստացվի, դա կապված է ուրեմն կամ նեգատիվ դաշտ կա, բլոկը փակ է ֆինանսային եւ մաքրում չի եղել, ճանապարհի բացում չի եղել, պաշտպանություն չի եղել, այսինքն չեն դիմել մասնագետի, կամ եթե դիմել են ճիշտ մասնագետի չեն դիմել, իսկ եթե նաև երկու դեպքում կարող է չլինել, եւ կարող է չլինել մի դեպքում, երբ որ անձը անում է աշխատանքը եւ հիմնվում է հենց, որ արել է ամեն օր եւ ձգձգում է, որ կարող է ավելի շուտ լինել, չի մոռանում, անդադ կենտրոնանում է այդ աշխատանքի վրա։ Իսկ մնացածը, ովքեր որ արել են արդյունքներ կան, ես կխնդրեի, որ բոլորդ ինձ տեղեկացնեք մեկնաբանություններով։ Իսկ հիմա անցնենք տարող խաղաքարտերով կանխատեսման, հնարավոր է նաև այսօր ես էլի լավ օր է, ֆինանսային հետաքրքիր ծես ներկայացնեմ, ովքեր որ մաքրման եկել են ինձ մոտ, ֆինանսային կանալը բաց է, նաև կարող են նրանք էլ կատարել, որովհետև շատ էֆեկտիվ, շատ ճիշտ աշխատանքներ է, որը որ ես ինձ համար եմ անում ու արդյունքները սպասեցնել չի տալիս։ Դա նաև կապված է մարդու վիզուալիզացման հետ, ինչպես նա ուժեղ կարող է վիզուալիզացնել, սիրով այդ աշխատանքը տանել, այնպես էլ կարող է այդպիսի հետաքրքիր արդյունքներ ստանալ։ Եվ այսպես, հարցը լինելու է, ինչպիսի փոփոխություններ են սպասում ձեր կյանքում մոտակա մեկ ամսվա ընթացքում և սպասվող անսպասելի իրադարձությունները ձեր կյանքում, ովքեր ընտրելու են առաջի պոզիցիան, տեսնենք երկրորդ խաղաքարտը, անսպասելի իրադարձությունները ձեր կյանքում, սա առաջի պոզիցիայի համար է, ինչպիսի ովքեր ընտրել էին առաջի պոզիցիան, հիշեք, ինչպիսի փոփոխություն է սպասվում ձեր կյանքում մոտակա մեկ ամսվա ընթացքում, ովքեր ընտրելու են երկրորդ պոզիցիան, և ինչպիսի անսպասելի փոփոխություններ են սպասվում ձեր կյանքում, ովքեր ընտրել են երկրորդ պոզիցիան, որին չեք սպասում, անսպասելի է շատ ձեզ համար լինելու։ Ինչպիսի փոփոխություններ են սպասվում ձեր կյանքում, ովքեր ընտրելու են երրորդ պոզիցիան, լինելու է 3 պոզիցիա։ Այսօր չգիտեմ խի հիմնվել եմ 3 իմպերատրիցայի վրա, իմ տարող խաղաքարտերով։ Ինչպիսի փոփոխություն է սպասվում ձեր կյանքում, ովքեր ընտրելու են երրորդ պոզիցիան մոտակա մեկ ամսվա ընթացքում, եւ անսպասելի
փոփոխությունները, որոնք սպասում են ձեր կյանքում, շատ անսպասելի են լինելու ձեր համար, ովքեր ընտրելու են երրորդ պոզիցիան։ Հիմա շատ նայում եք, ընտրում եք այստեղից առաջին, մի վարքյան, երկրորդ և երրորդ։ Ընտրեցիք, հարցը տալիս եք սպասվող փոփոխությունները մեկ ամսվա ընթացքում և անսպասելի փոփոխությունները, որին չեք սպասում։ Եվ այսպես, ովքեր ընտրել են առաջի պոզիցիան, ինչպիսի փոփոխություններ են ձեզ սպասվում ձեր կյանքում ընդհանրապես, ովքեր ընտրել են առաջի պոզիցիան, ոչ այնքան հաճելի խաղաքարտ է, կրիզիս ու դար, ձեր մեջքից հարված, այն մարդուց ումից չեք սպասում, շատ ցավոտ է լինելու, անսպասելի խաղաքարտեր և անսպասելի փոփոխությունները, տեսնում եք, անսպասելի փոփոխությունները կարող է լինել անձ, ով կարող է առաջարկել ձեզ իր օգնությունը, այդ իրավիճակից դուրս գալու կամ ձեր սիրտը գրավելու, թեթևացնելու համար, միգուցե նաև լինի աշխատանքի կամ սիրո հետ կապված, ցավ ունեմ, ովքեր ընտրել էին առաջի պոզիցիան։ Անսպասելին առաջի պոզիցիայի համար սա է լինելու։ Երկու անսպասելի դեպք կա, մեկը ցավոտ ու դար, բաժանություն, կրիզիսային իրավիճակ, կորուստ, միգուցե անձ մահանա, և այստեղ ձեզ օգնության կգա այսպիսի անձնավորություն։ Կարող է լինել բարեկամ, կարող է լինել այլ ազգի, կապված Ռուսաստանի հետ, կարող է լինել նոր սեր, ով կարող է փորձել ձեզ, ոնց ասեմ, հոգսը թեթևացնել, իր օգնությունը առաջարկել, որպեսզի դուք չմտածեք մենակ եք։ Երկրորդ խաղաքարտը, ովքեր ընտրել են երկրորդ պոզիցիան, ինչպիսի փոփոխությունները ձեզ սպասվում ձեր կյանքում, մոտակա մեկ ամսվա ընթացքում։ Այստեղ փոփոխությունները կապված է կամ ձեր հայրիկի, կամ ձեր սիրած անձնավորության տղամարդի, ամուսնու, կամ ինչ-որ ազդեցիկ մարդու հետ կապված, ով ունի մեծ դիրք, պաշտոն, ով իր խոսքի տերն է, եթե դիմեք, նա կարող է ձեզ օգնել, բայց նա սիրում է, որ իր ասածները կատարում են։ Այստեղ ժոստկի անձնավորության մասին է խոսքը, ով սիրում է ամեն ինչ կոնտրոլի տակ պահել, կոմֆորտ, չի սիրում, որ իր հանգիստը խանգարում են։ Այստեղ անսպասելի փոփոխությունը, որը կարող է լինել ձեր կյանքում, սա մոգական ձեր կյանքում փոփոխությունները, որը կարող է ձեզ զարմացնել, անձ, ով կարող է ձեր պլանները հայտնվել ձեր կյանքում և ձեր պլանները բոլոր խառնել իրար, ազդել ձեր որոշումների վրա, երիտասարդ անձնավորության մասին է խոսքը, այստեղ մանիպուլյացիաներ կարող են լինել, այստեղ ամեն ինչ ունի իր գինը, հասկանում եք ինչի մասին է այստեղ խոսքը, անձ, ով կարող է կառավարել 4 տարերկ, կարողանում է ազդել մարդկանց որոշումների վրա, ավելի երիտասարդ, հետաքրքիր անձնավորություն, ով կարող է ձեզ առնել իր նշանի տակ, մանիպուլյացիաներ անել և այստեղ պետք է դուք զգույշ լինեք այս անձից, շատ անսպասելի է։ Ովքեր ընտրել են երրորդ պոզիցիան, ինչպիսի փոփոխություններ են ձեզ սպասվում։ Այստեղ ամեն ինչ ստաբիլ է, այստեղ ամեն ինչ կոմֆորտ է, դուք դուրս չեք գա ձեր միգուցե բնակարանից, միգուցե ինչ-որ աշխատավայրից, տեսնում եք, պինդ բռնել եք, դուրս չեք գալիս, չնայած կա գումար ձեր ոտքերի տակ, այստեղ նշանները 4, դա բնակարանի մասին է խոսում, փակվել եք, ինչ-որ բանից կարող եք վախենալ և ընդհանրապես դուրս չգալ տանից։ Այստեղ ժլատ անձնավորության մասին է խոսքը,
ով վախենում է գումար ինչ-որ բանի վրա ծախսել, ով վախենում է շատ խանդոտ անձնավորություն է, սկուպոյ, ով ինչ-որ բան նաև կարող է վախենալ կորցնել և իրականում կորցնել, դա էլ կա։ 4 պատի մեջ աբոյները կողքին խփած, այսպիսի անձնավորության մասին է խոսքը։ Սոբստրինիկ, հասկացաք։ Իսկ տեսնենք այս վիճակում երկար եք մնալու անսպասելի փոփոխությունները, դեռ ես չեմ էլ անսպասելի փոփոխություններն այն է, որ կարող է ինչ-որ երազանքի իրականացում ձեր կատարվել, այստեղ ջուրը շատ է, հնարավոր է ձեզ հրավիրեն ինչ-որ տեղ, ինչ-որ տոն լինի, ինչ-որ հետաքրքիր, հա, այստեղ սեղան, խմիչք, ընկերության հետ շրջապատում կապված, հիմա պարզ է, թե ինչու եք այսպես փակվել։ Տեսնեք ինչ հետաքրքիր խաղաքարտ է, անսպասելի փոփոխությունները ձեր լինելու են, էմոցիոնալ մեծ ուրախությունների հետ։ Շնորհավորում եմ, այնպես որ հարգելի հետևորդներ, տեսնեք ինչ դիպուկ ու հետաքրքիր են կանխատեսումները։ Այսօր այսքանը, հաջողակ եղեք և երջանիկ, ձեզ հետ Իննարա Գրիգորյանն էր, տարոլոգ և էքստրասենս, ցտեսություն։